Օֆելիա Համբարձումյան, հայ երգչուհի, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ։ Օֆելիա Համբարձումյանի զրնգուն ձայնը դեռ վաղ տարիքից գերում է ունկնդրին։ Շնորհալի դպրոցականը Միքայել Չաղալյանի հորդորով ընդունվում է Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարան, ապա հրավեր ստանում Արամ Մերանգուլյանի գլխավորած անսամբլից։ Երգչուհու ընդգրկուն երգացանկում ժողովրդական ու կոմպոզիտորական երգերի կողքին առանձնակի տեղ ունեին աշուղական երգերը, ուր Սայաթ Նովայի, Շերամի ու Ջիվանու ստեղծագործությունների կողքին տեղ էին գտնում ժամանակակից աշուղների գործեր։ Օֆելիա Համբարձումյանը եղել է Հավասու, Աշոտի և Շահենի շատ երգերի առաջին կատարողը։ Համաժողովրդական մեծ սեր վայելող երգչուհու հարազատ ձայնը տասնամյակներ շարունակ հիացրել է ունկնդրին, իսկ նրա կատարումները դարձել են դասագիրք հայ երգի ճանապարհը բռնած բազմաթիվ երգիչների համար։